2015 թվականի հունվարի 28-ի լույս 29-ի գիշերը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում դաժանորեն սպանված կուրսանտ Հայկ Ասպարսեղյանի գործը դեռևս դատարանում է, այս անգամ վերաքննիչ քրեականում։ Որդու մահից 9 տարի անց Արկադի Բարսեղյանն ասում է, փորձում է դատարանից ստանալ 20 տարին չբոլորած Հայկազի մահվան պատասխանատուների համար արժանի պատճաչապ։ Հա, շեշտվում էր, որ դե երիտասարդ են, ես միշտ էլ ասել եմ, ասենք, մեր իմ տղեն էլ էր երիտասարդ, 19 տարեկան, ընդամենը մի տարի էլ չկար, որ իրանցից մեծ էր, էլի, ասենք, հիմի, նրանք երիտասարդ են, իմ տղեն չէ, ասենք, դուրս է գալի, նրանց կարելի է ներել այդ հանցանքը, տենց սահմանափակվելով, տենց ցածր դատավճռով, մերն էլ, ասենք, այդ ցավի հետ սաղ կյանքներս ապրենք։ Գրեթե 2 տարի առաջ 2022 թվականի ապրիլի 5-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Դավիթ Հարությունյանի նախագահությամբ վճռեց ամբաստանյալներ Գնել Թևոսյանին, Նորիկ Սահակյանին, Վաչե Սահակյանին և Մովսես Ազարյանին դատապարտել 15-ական տարի ազատազրկման։ Այնինչ տուժող կողմն այս պատժաչափը չափազանց մեղմ է համարում։ Նրանք դատարանից պահանջել էին ցմահ, իսկ մեղադրող դատախազները 18 տարի ազատազրկում։ Մարդու կյանք են խլել 19 տարեկան զինվորի, ասենք, որը պիտի լիարժեք դատապարտվել է Հայաստանի Հանրապետությունում, որը լիարժեք չի դատապարտվում, տենում ենք ինչ շարան ա գնում, ինքնասպանությունների վարկածի տակ, ասենք ինչ շարան ա այդում սպանությունները բանակում ինչ ա կատարում, համար լիարժեք պիտի դատապարտվեն, որ գոնը մի թեթե վախ լինի, էլի, ասենք, այս նոր սերունդի մոտ, այս զինվորների մոտ։ Բացի սպանության մեղադրանքից, քննությունն ի սկզբանե ընթացել է նաև առանձնակի դաժանության և խուլիգանական դրթման հատկանիշներով, սակայն դատավճռում այդ հոդվածները հանվեցին։ Ըստ մեղադրանքի, ամբաստանյալները Հայկազին դաժանորեն սպանել էին, ապա ինքնասպանության տպավորություն ստեղծելու նպատակով նրան տարել ու կախել էին պտտաձողից։ Եթե ցմահ չէ, գոնե այն կալանք սահմանվի, որ պատիժը կրեն, էլի, իրանք, թե չէ 15 տարին դա առանձնակի դաժան սպանության համար տենց դատավճռով սահմանափակվելը սխալ էր, չեմ հասկանում։ Առաջացյանի դատավորի մոտեցումը երկու այդ հոդվածները իրանց վրից հանելով, ասենք, առանձնակի դաժան սպանությունը և խուլիգանական դրդումներովը, տենց էլ չհասկացանք մենք իր մոտեցումը։ Տուժող կողմին զուգահեռ վերաքննիչ բողոք է ներկայացրել նաև պաշտպանական կողմը։ Ի տարբերություն Բարսեղյանների, նրանք կարծում են, որ իրենց պաշտպանյալներն անմեղ են և օր առաջ պետք է ազատության մեջ լինեն։ Վաչե Սահակյանի պաշտպան Արմեն Նադիրյանը նշում է, քննությունն ի սկզբանե սխալ է ընթացել։ Այնպիսի տպավորություն է, որ ի սկզբանե նախաքննական մարմինը իր առջև դրել է խնդիր, այդ վարկածը ընդունել է, որ այսօրվա դրությամբ եղած 4 ամբաստանյալներն են դա կատարել հանցանքը, և քննությունը տարվել է բացառապես այդ ուղղությամբ, այսինքն հաշվի չի առնվել ի պաշտպանություն նրանց բերված որևէ փաստարկ, այդ մասով քննություն չի կատարվել, ոչ հերքելու, ոչ բանանելու։ Նադիրյանի խոսքով Հայկազի հետ նույն ննջարանում գտնվող ականատես կուրսանտները տվել են իրար հակասող, երբեմն էլ իրենք իրենց ներքող ցուցմունքներ։ Սկզբից ասում են 2 հոգով են եղել, հետո ասում են 4-ով են եկել, այդ գործողությունները կատարել, հետո նկարագրում է վկաներից մեկը, ասում է, այս գործողությունները, բռնի գործողությունները Հայկազ Բարսեղյանի նկատմամբ կատարելուց հետո 4-ով միասին, ուշադիր եղեք, թևատակերից 2-ը բռնած, 2-ը ոտքերից բռնած, գրկեցին, տարան ննջարանի դռան մոտ, ոտքերը իջացեցին, դուռը բացեցին, հետո նորից ոտքերից բռնեցին, 4-ով դուրս բերեցին ննջարանից, նայեք, ամբողջական գործողություն։ Հետո չէ, էլի 4, հետո հրաժարվում է, ասում է, չէ, 4-ով չեն եղել, 2-ն են եղել, ընդամենը թևատակերից բռնել են Հայկ Բարսեղյանին և քաշնալով դուրս են հանել սենյակից։ Պաշտպանը մի քանի վկա կուրսանտների ցուցմունքներ է մատնանշում, ընդգծելով, այդ օրը ձյուն է եղել, իսկ դեպի պտտաձող միայն 1 զույգ ոտնահետքեր են եղել։ Ավելին, մյուս պտտաձողերի վրայի ձյան շերտը մաքրված է եղել։ Այդ հոչեն դրել այն ցածր պտտաձողից, սահեցնելով, բարձրացել, որ վերևից կախեն, չէ՞, այսինքն եթե 4-ով էին, մեկը պետք է պարզապես այդ պարանը կապեր բարձր պտտաձողից, ու արդեն, եթե ինչպես վարորդ իրականացնող մարմինը և առաջացան դատարանը հաստատված համարում, եթե մահացած ա եղել, պարզապես պետք է հարմարեցնեին այդ օղակին։
Պաշտպաններից յուրաքանչյուրը վստահ է, իրենց պաշտպանյալներն անմեղ են, այնինչ դատարանում հարցակնված 30-ից ավել վկաները մատնացույց էին անում ամբաստանյալներին, նշելով ննջարանում հայկազին նրանք են ծեցել, ապա կտրել ձեռքի երակները, հետո որոշել երկրորդ հարկից նետել, ապա մտքափոխվել և տարել կախել են պտտածողից։ Դեռ տարիներ առաջ դատարանում դատավոր Հարությունյանը վկաներին հարց էր ուղղել, իսկ ինչու եք այդ ժամանակ լռել, բոլորը գրեթե միաբերան մեկ պատասխան էին տվել, վախեցել ենք, որ մեզ հետ էլ նույնը կանեն։ Գնել Թևոսյանը, Վաչե Սահակյանը, Նորիկ Սահակյանը և Մովսես Ազարյանը կալանքի տակ են գտնվում արդեն 9 տարի։ Նրանք 18 տարեկան էին, երբ կալանավորվեցին։ Պաշտպանական կողմը պարբերաբար միջնորդել է փոխել նրանց խափանման միջոց կալանքը, սակայն բոլոր միջնորդությունները մերժվել են։ Շաբաթներ առաջ նման միջնորդություն վերաքննիչ քրեական դատարաններ ներկայացրել նաև Գնել Թևոսյանի պաշտպան Արա Զաքարյանը, առաջարկելով սահմանել 15 միլիոն դրամ գրավ կամ տնային կալանք, սակայն այս միջնորդությունը ևս մերժվել է։